Սուրբ Գոհարինյանք, սրանք Սեբաստացի Դավիթ անունով հայ իշխանավորի զավակներն են, որոնք գերի էին ընկել, իսկ հայրը իր Անդրանիկ որդու հետ իսլամություն ընդունելով կարողացել էր ազատվել։ Սակայն Դավթիկինը ոչ միայն ինքն է հարազատ մնում քրիստոնեությանը, այլև իր 4 որդիները նույնպես, որոնց անուններն են Գոհարինոս, Ռատիկոս, Ծամիդոս և Տուքիկոս։ Սրանք չափահաս դառնալով Սեբաստիայի իսլամական բանակում ծառայելիս, նույնպես շարունակում էին համարձակերպով պաշտել իրենց Քրիստոս Աստծուն։ Սակայն երբ իմացվում է, որ նրանց հայրը իսլամություն է ընդունել, իսկ որդիները մնում են հավատարիմ Քրիստոս Աստծուն, ամբաստանեցին քաղաքի իշխանի մոտ, որը նրանց իսկույն բանդարկել է տալիս։ Սակայն նրանց ավագ եղբայրը, որը իսլամություն էր ընդունել, կարողանում է իր ծանոթների միջոցով ազատել նրանց։ Բայց շուտով 4 եղբայրներին նորից են բանդարկում և առաջարկում հավատափող լինել, ինչը 4-ի կողմից էլ մերժվում է։ Չեն օգնում ոչ սպառնալիքները, ոչ խոստումները, և ի վերջո հրամայվում է բոլորին գլխատել, ինչը տեղի է ունենում 1156 թվականի հունվարի 28-ին։ Գոհարինոսի որդին Թեոդորոսը, երբ արդեն չափահաս էր, նույնպես կրոնավոր դարձավ, որի համար ամբաստանվեց քաղաքի իշխանավորի մոտ։ Նրան էլ ձերբակալելով բանդ տարան և սկսեցին սպառնալ, հորդորել, չարչարել ու ծեծել, բայց նա մինչև վերջ հավատարիմ մնաց Քրիստոսին։ Բանդից հանելով ուզեցին բռնի մզկիթ մտցնել, իսկ նա ամեն կերպ դիմադրում էր, որի պատճառով նրան չարաչար ծեծի ենթարկեցին ու մարմինը կտոր-կտոր անելով սպանեցին։ Այդ պատահեց իր հոր նահատակությունից ընդամենը 5 ամիս հետո։ Երանելի նահատակների հիշատակի տոնը կատարվում է վերափոխման 3-րդ կիրակիին հաջորդող 2 շաբթի օրը։ Ստեփանոս Ուլնեցու հետ միասին։